դնամաշխատանքի։ Ազգային ժողովի պատգամավոր Լենա Նազարյանն է, խնդրում եմ ստուգեք մեր վկայականները։ Խնդրում եմ, պարոն Փոխգնդապետ։ Սպասեք, մեկ րոպե սպասեք։ Հա։ Ես ինչի եք ես, սրանք ինչի եք չէ, ստեղ։ Այս պահին Ես ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանն եմ եւ ես ելքխմբակցության ղեկավարն եմ եւ ես պետք է գնամ իմ աշխատանքի վայր։ Մենակ դուք։ Ոչ, պատգամավորներով։ Լենա Նազարյանը եւ Սասուն Միքայլյանը եւ Արադ Միրզոյանը։ Ձեզ 4-ից խնդրի։ Ինձ ուղեկցող ոստիկանները ես կուղեկցեմ անձամբ ձեզ։ Քաղաքացիներ, որոնց հետ ես այսօր պետք է ազգային ժողովում ընդունելություն անեմ։ Այսօր իմ ընդունելության օրն է եւ ես հազարավոր քաղաքացիների պետք է ընդունեմ։ Փաշինյան։ Խնդրում եմ մեկ այլ առաջ։ Հետ։ Խնդրում եմ մեկ այլ հետ։ Ասեք մեկ այլ հետ գնամ բոլորը, պարոն Փաշինյան։ Դուք էլ հետ գնացեք։ Կգնանք։ Գնացեք։ Դուք էլ Մենք ճիշտ ենք, մեկը պաշենք, մեկ դու կպածեք, մեկ հետ։ Մենք հետ ենք։ Ժողովուրդ, տեսեք, ես ինքս եկա պաշեմ։ Նայեք, հտրեմ, նայեք, պարոն Փաշինյան, նայեք, չի ակուրատի կան։ Շատ լավ, շատ լավ։ Նույնը բեք։ Շատ լավ։ Ես պետք է գնամ իմ աշխատանքի վայր։ Մեկ չեք հոճը դոտում։ Ուրեմն ոստիկանությունը չի կարող իմ առաջ պայման դնել, թե ես ինչպես գնամ իմ աշխատանքի վայր։ Եթե դուք եք գնում։ Այո, ես եմ գնում եւ գալիս են լրագրողները եւ գալիս են բազմաթիվ քաղաքական Ժողովուրդով այսօր իմ մոտ ընդունելության։ Բոլորը! Բարձրացրեք ձեռքերով ընդունելության։ Քաղաքացիները իրենց դիմումներով ինձ են դիմել եւ նրանց պետք է բոլորին ընդունեմ։ Այդպես է։ Չի լինի, այդպես լինելու է։ Բան չասեցի, բայց այդպես։ Պարոն Սիպյան, այդպես լինելու է։ Ասիկս ոնց է լինելու։ Դուք ուզում եք հիմա ինչը հրեք, մեր պատնեշը մեր վրայով անցնեք։ Դե հրեք իմ վրայով անցեք։ Հրեք իմ վրայով։ Մեկ հետ գնացեք, հետ գնացեք։ Երեք քայլ հետ։ Ժողովրդը դե հետ քայլ։ Դե չի հրաժարվում։ Միրարի չի։ Գնում եք, խոչի դո չենք հանդիսանում ձեր անձի եւ մյուս երեք պատգամավորների նկատմամբ։ Բայց միայն դուք պատգամավորներն եք անցնում, մյուսները խնդրեմ ծրագրում։ Ես կապահովեմ դուք անցնեք։ Եթե դուք որոշել եք անցնել, ես կապահովեմ։ Ես կանցկացնեմ։ Ես լսեցի ինքս բոլոր ձեր երկրներ, որ դուք դեմ եք եւ դուք սկզբունքորեն դեմ եք բռնության եւ այլն, իսկ դուք հիմա եկել եք վիճում եք ոստիկանությանը։ Անտիր չկա, ի՞նչ եք շայելու։ Մենք դեմ ենք, ես պաշտոնապես հայտարարում եմ, ոստիկանությունը դեմա բռնության։ Այսինքն դուք անցնում եք մյուս մի ռոպե մի հատ բան ճշտվեն։ Մի բան եք ճշտում նոր։ Բացացրեք։ Չէ, մի բան եք, պարոն Փաշինյան, մի ռոպե մի բան եմ ճշտում։ Ի՞նչ։ Ես հիմա կբացեմ, դուք անցնեք մի ռոպե։ Կներես, հա։ Մի ռոպե, չէ։ Բռնեք։ Մի ռոպե մի։ Պարոն Փաշինյան, դուք դրանով հրարելու եք ժողովրդին։ Սպասեք նա։ Մի տարեք բախման։ Մի արեք բախում։ Հարգելի դուք տանում եք բախման, պարոն Փաշինյան։ Թողեք։ Մի արեք ոտնեմ։ Թողեք։ Թողեք ես ասեմ։ Ես պարոն Փաշինյան, մի ոպե ոտը որ բայով չի էլի ցավը տան։ Մի ոպե հարգելի որպես տղամարդ։ Ես գնում եմ գործ։ Կգնաս անապարտի խտան կգնաս։ Պարոն ջան, կգնաս անապարտի խտան կգնաս։ Ձերս թող։ Ճանապարհ։ Ժողովուրդ ջան։ Պարոն Փաշինյան, կարգը կտանք, ճանապարհ կտանք, ի՞նչն ես։ Պարոն Փաշինյան, կարգը տեսի բախումով չի։ Արոն Փաշինյան, դուք սադրում եք։ Միանա։ Միանա։ Բրթեք առաջ։ Միանա։ Ո՞նց բրթեք առաջ։ Միանա։ Միանա ասում եմ։ Միանա։ Չէ։ Գերոսի պան դուսա։ Արոն Փաշինյան, միանա։ Բախումն է սադրում։ Քանի։ Քանի։ Չեն
Ich bin nicht mehr.